Տիկին Ծովինար Վարդանյանը գնաց, ինչ-որ մեղադրանքներ էր ներկայացնում, եթե չեմ սխալվում, իր շապիկի վրա Հայաստաններ առանց Արծվաշենի, կամ անց ինչ-որ չափսերը Արծվաշենի հետ, լավ, փառք Աստծո Արծվաշենի հետ։ Ուրեմն, սիրելի հայրենակիցներ, տիկին Հասմիկ Հակոբյան, հատուկ ձեր համար ցիտում եմ հետևյալ ուրեմն բովանդակության տեքստը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայոց ցեղասպանության վերաբերյալ վերջին հայտարարությունները կրկնում են թուրքական ժողտողական խոսույթը, այս մասին ասում է Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտի հայտարարությունը։ Ինչ է ասում այս հայտարարությունը։ Նրա անիմաստ հայտարարությունները անտեսում են ի թիվս այլոց թուրք, գերմանացի, բրիտանացի, ամերիկացի, հայ գիտնականների հայոց ցեղասպանության վերաբերյալ տասնամյակների պատմական հետազոտությունները, խոչընդոտում են հայոց ցեղասպանության զոհերի արդարության համար շարունակվող պայքարը եւ ստեղծում են վտանգավոր աշխարհաքաղաքական դինամիկա, հատկապես Ադրբեջանի կողմից Արցախայերի նկատմամբ ցեղասպանության եւ Հայաստանի Հանրապետությանը սպառնացող շարունակական սպառնալիքների համատեքստում։ Հուսով ենք, որ Հայաստանի վարչապետը կպարզաբանի ցեղասպանության վերաբերյալ իր հայտարարությունները եւ կաշխատի կանխելու իր եւ հայոց ցեղասպանություն ժխտողների հայտարարությունների միջև որևէ նմանության ապագայում։ Սա ոչ թե ասում է դաշնակցությունը, ոչ թե ասում են ընդդիմադիր այլ ուժեր, սա ասում է Լեմկինի անվան ցեղասպանության միջազգային ինստիտուտը։ Դե փակեք, էտել իրական Հայաստանի մեջ չի տեղավորվում։ Դե Լեմկինի ինստիտուտը, դե ձեզ համար եթե Լեմկինի անվան միջազգային ինստիտուտը արժեք չի ներկայացնում, ես ինչ եմ ասում, ձեզ չգիտեմ, ձեզ ոչ մի բան չեմ ասում։ Հիմա այդ հայտարարությունները հնչում են, ասում են, դրանից հետո ձեր տարբեր ուրեմն կուսակիցների, պատգամավորների կողմից մի հատ ցուցակ հասկանանք, մի հատ հասկանանք ինչ ա եղել։ Եկեք ստե ցիտում եք, վարչապետն ասում է, հասկանանք տենակ ցեղասպանության ժամանակ ինչ ա տեղի ունեցել։ Մի հատ մեկը կա ձեր պատգամավորներից ասում է մի հատ ցուցակ ա հասկ, բա այդ ինչ ա։ Բա այդ ինչ ա, եթե ոչի ինչքան ժխտումը, բայց ձեզնից ինչ ա գնում։ Այն որ ասում է մուրշն էլա ձեր ձեռը, մեղն էլա ձեր ձեռը, օրենքը ընդունեք, եթե ընդդիմությունից նման օրինակ հայտարարություններ կլինեն, զատի մի հոգի ավելի քաղբանտարկյալ կլինի էլի, պրոբլեմ չկա, այդ հոդվածով մեզ կդատեք։ Բայց խնդիրը այլ տեղ է, խնդիրը ձեր տիրույթում է, դրա համար դուք սենց ոնց որ հեզաճկուն խուսափում եք պատասխանատվություն, շնորհակալ